Որ կանգնես իր առաջ ու գորաս իր վրա իրանից բարձր, ինքը չվախենա։ Իսկ մեր առաջ ընդամենը մարդ են։ Ասեմ ավելին, որոշները ընդամենը մարդուկ են։ Ինչն է մեզ խանգարում համախմբվել ու իրանցից բարձր գորալ իրանց վրա։ Վախ, ինչի առաջ։ Վախ, ումից։ Մինչև դեկտեմբերի 20-ը կհայտարարվի մեր հանդիպման մասին, որը չի լինելու դուրսը, որը չի լինելու այս ֆորմատով։ Ես ձեզ վստահեցնում եմ, երբևիցե իմ դուրը չի եկել։ Հավաքվել ստեղ, տեսնել քիչ քանակություն, չանել գործողություն ու ուղղակի գնալ տուն։ Այդ հայերեն ասած կոչվում է ջուր ծեծոցի։ Ես չեմ ուզում չտարբերվել ջուր ծեծողներից։ Ես չեմ ուզում, որ մեզ վստահողները չտարբերվեն ջուր ծեծողներին վստահողներից։ Երկար մտածելու, խորհրդակցելու արդյունքում մենք եկել ենք նոր ֆորմատի բացահայտման, որը մինչև այսօր երբեք ոչ մի ուժի կողմից չի օգտագործվել։ Մենք դա կանենք մինչև դեկտեմբերի 20-ը։ Ես խնդրում եմ, տեղեկացրեք ձեր բոլոր ընկերներին, բարեկամներին, ծանոթներին։ Մեր հավաքը պետք է լինի արդյունավետ։ Հավաք բառը խնդրում եմ ոչ մի կերպով չասոցացնեք միտինգների, ակցիաների, քայլերթերի ու մյուս բաների հետ։ Ես ելնելու եմ լրիվ ուրիշ բան, որից հետո ես սպասում եի քանակության, որ փոխվի իրականություն, բայց այս դեպքում անկախ քանակությունից, չնայած էլ եմ ասում, միշտ ցանկալի է մեծ քանակություն, այս դեպքում անկախ քանակությունից մենք կփոխենք այս նենգ մռայլ մարազմատիկ հակամարտկային հիմար իրականությունը։ Ես բոլորիս ոչ թե մաղթում եմ համբերություն, այլ մաղթում եմ այդ համբերությունը գիտակցված պահպանման ընդունակություն, մինչև դեկտեմբերի 20-ը ուղղակի գիտակցված պահպանեք համբերություն։ Ուղղակի եղեք ուշադիր, հետևեք այն ամենին, ինչ կհայտարարվի լույսի բանակի ցանկացած օնլայն հարթակից, ուղղակի ոնց որ հիմա եք ներկա, նույն կերպ եղեք ներկա, եթե կարաք, ինչքան կարաք, տեղեկացրեք ձեր ծանոթ, բարեկամ, ընկեր, համակուրսեցի, բանակի ընկեր, ով ուզում ալի, ում ճանաչում եք, թաղեցիներից մինչև տնեցիներ, բոլորին, որ լինեք ներկա, էլ ավելի շատ տեղեկանաք այն ամենից, ինչ պետք է արվի հետո, մենք արդեն գործելու ենք բացահայտ, այս այն պատերազմն է, որ չպետք է տարվի կուլիսներում, այլ պետք է տարվի բաց դաշտում, բաց ճակատով իրար ձեռ բռնած։ Ես շնորհակալ եմ բոլորիցդ, որ այսօր բռնել եք իմ ձեռքից, որ այսօր իրար ձեռք բռնած, մենք կանք թեկուզ և այսքան, բայց կանք ու դեռ շարունակելու ենք մեր գործողությունը այնքան ժամանակ, ինչև չհասնենք մեր ուզած արդյունքների։ Այսօրվա հավաքը պետք ալներ շատ երկար, պետք ալներ մի քանի գործողություններով, ու ես միշտ իմ խոսքին տեր եմ, ես խոսք էի տվել, որ վաղը առավոտ մենք զարթնելու ենք փոխված իրականության մեջ, մարդիկ ներկա չեն, ես այսօր անելիք չունեմ, ընդամենը կարամ ասեմ շնորհակալ եմ, որ դուք ներկա եք, ես վստահ եմ, որ եթե կարիքն եղավ, որտեղ էլ եղավ, դուք միշտ լինելու եք ներկա, ու ես կասեմ պարզ, այն ինչ անում եմ ձեզանից յուրաքանչյուրի շնորհիվ, դուք կաք, ես անում եմ, դուք կաք, ու մենք շարունակում ենք այն ինչ սկսել ենք, չլինեիք դուք, մենք ելնելու ենք կիսատ, չնայած էլի կանեինք այն ինչ անում ենք, ապրեք, որ մեր հետ եք, ապրեք, որ մեր կողքն եք, ես ձեզ ոչ թե ճանաչում եմ, կամ տեսնում եմ, կամ փորձում եմ հասկանամ, ես բոլորից զգում եմ, եթե մենք իրար զգանք միշտ, ոնց որ
ոնց որ եղել է Հայաստանի պատմության դարաշրջանները, որոնք եղել են գերագույնին հասած դարաշրջանները, երբ մարդիկ ուղղակի իրար զգացել են, մենք նորից կունենանք այդ պիկը ծաղկման գագաթնակետը, մենք նորից կունենանք, ընդամենը եկեք զգանք իրար, ապրեք, որ եկել էիք, հետևեք մեզ online, մեր այսօրվա քանակությունը մեզ տվեց այսքան ժամանակ. Շնորհակալ եմ բոլորիդ.